չեմ սիրում որ սեր ժխորը։ Սա երստատեսությունն է։ Այստեղ միշտ պետքա ժխոր լինի։ Դու ինձ անից լավ գիտես, երկար ժամանակ աշխատել ես ինձ։ Մի քանի տարի առաջ որ եկա հերոստատեսություն, ուզում էի մարդկանց մեջ դասերակել արին վեր, ճիշտ։ Ուստացվեց։ Չէ, ավելի շուտ մարդիկ ինձ դասերակեցին։ Մարդկանց ավելի շատ հետաքրում է սխալը, ստորը, չարը։ Ի խոսքով կյանքի մութ կողմերը։ Հա, կյանքի մութ կողմերի մասին։ Հաստորեն քո այդ ծանոթ բժշկուհին ասեց, որ Մերի Շահամյանին փորձել են թունավորել, հա՞։ Հա, փորձաքննական էքսպերտիզան էլ է նույնը հաստատել, իմ կապերի միջոցով պարզեցին։ Հիմա ի՞նչ վարկած ունես, ով կարող է փորձի սպանել այդ աղջկան։ Ինձ թվում է վիրահոր Վռամ Շահամյանի մութ գործերն է, պետքա ուսումնասիրել։ Հիմա ի՞նչ, հաղորդաշարը թողած պետքա զբաղվես այդ գործերով։ Չէ, ինչի՞ հաղորդաշարը կշարունակեմ ու կզբաղվեմ նաև այդ մութ գործերով։ Բայց դու ինձ կօգնես։ Չէ, ես հեռու եմ կրիմինալից։ Զատո ինձ ես մութ, թե տենչի։ Չգիտեմ, դեռ չեմ պարզել ինձ համար։ Ասով եմ այս ծաղկեպունջը շուտով կարտերի քո գերեզմանը։ Գնացել էի ծաղկի սրահ։ Այնտեղ հիշեցին այդ պատվերը։ Ասացին, որ պատվիրել է ինչ-որ տղամարդ հեռախոսով, բայց նամակի մասին ընդհանրապես խոսք չի եղել։ Առաքիչն էլ հիշեց, ու ինքն էլ ասեց, որ ընդհանրապես նամակ չի եղել։ Ուրեմն նամակը վերջին պահին ընտրել ծաղիկների մեջ։ Չգիտեմ, առաքիչը ասեց, որ ստիպված է եղել երկար սպասի համերգասրահի դրան մոտ։ Հետո էլ մի 10-15 րոպե ախրանիկին ասպասել, որովհետև 4 ֆանատները ներխուժել դալի ժամանակից շուտ։ Ախրանիկն է ստիպած եղել դրանց դուրս անի ու նոր ծաղկեփունջը տարել է Մերիի հանդերձարան։ Արմատ պարզել։ Ես նամակը դրել եմ ծաղիկների մեջ։ Հա, բայց դու պատկերացնում ես, թե ինչքան մարդ է դա եղել։ Ոնց իմանանք ով ա դա։ Ինչ ես կարծում Ղազարյան, ինչի Մերիի ասիստենտը քեզ միանգամից չասեց այդ նամակի մասին։ Ինչ է մտածում ես, չի նկատել։ Հնարավոր է Մերին այդ օրը այնքան շփոթված ու զբաղված է եղել, որ երևի իսկ ծաղիկներն էլ չի նկատել։ Իսկ եթե նկատել, իսկ եթե ասիստենտը միտումն է, որ քեզ բան չասեց այդ նամակի մասին։ Չգիտեմ, հետել է հնարավոր։ Հավակով, արս եմ ձան, ես իմա գնում եմ նունայի հետ խոսել։ Դու գտնում ես նոնային, նորից ես արձու փորձան, ու եթե նկապես, որ ինչ-որ բան թաքցան, հա, բերում ես մեզ մոտ, ես մի հատ էլ իրան կհարցակրեմ։ Լավ, ոնց կասես։ Դիտեք հաջորդ սերիայում։ Մերին համերգի օրը սպառնալիքներով նամակ է ստացել ծաղկեփնջի մեջ։ Երկտող չորացած ծաղկեփնջի մեջ, ով է հեղինակը։ Դե Մերիի մեջ հարասիրությունն ու մի քիչ արհամարանք էլ կար, այդ իսկ պատճառով նա շատ չէր մտերմանում այն մարդկանց հետ, ում հետ պայքարի մեջ էր։ Ինչի մասին գիտեր և ինչ չգիտեր պրոդյուսերը։ Այսինքն են համատարած կարծիքը, որ Մերին շատ անտանելի է դարձել, ճիշտ է։ Ես գիտեմ, որ մոր հետ էլ է կոպիտ եղել։ Ով էր Մերի Շահամյանը որպես երգչուհի և որպես մարդ, ինչու էին նրան սիրում կամ ինչու չէին սիրում նրա մտերիմները։ Հա, լավ,
Ասենք թե Մերիի փոխարեն եմ լինում։ Ինչ կա դրա մեջ։ Ինքը վատ առողջ է ինձ են հրավիրել։ Հետաքննությունը շարունակվում է։